Welcome to the radio jam. Luis David. Բարի լույս, բարի լույսիմ, հայ ժողովուրդ. Hey. Ահա, David ջան, առհասարակ առավոտները դժվարանում եք արտանալ, թե ոչ էս։ Առհասարակ ոչ։ Ես ամբողջ կյանքս սովոր եմ եղել 8-ից շուտ արթնանամ, միշտ արթուն եմ եղել 6:30-ից 7-ը։ Մոտավորապես արդեն 25 տարի է, կասեմ։ Պատմեն իմ նման մարդիկ կան։ Կան, ինչու՞ ոչ։ Կան, ինչի՞ չէ։ Կան, հաստատ։ Արդյոք շատ լավ է։ Տեսքով թե այնպես բնավորությամբ։ 6:30-ից 7-ը։ Ժամային առումով, ժամային գոտիները։ David ջան, եթե չեմ սխալվում 13 տարեկանից արդեն տեղափոխվեցիք Ամերիկա։ 11 կասեի։ 11 անգամ, այդ երկուսը ոնց է մտակ։ 11 տարեկանից, այո, 11 տարեկանից ինչ ոնց եղավ առասարակ արդեն կար նախատեսված էր, որ ուղին հենց պետքա լինի այդ դերասանական ոլորտը, որովհետև ես գիտեմ այդ ընթացքում երկել ես, հետո ես գիտեմ նաև, եթե չեմ սխալվում, Կապկա ապավագրական ընկերության հետ ինչ որ, եթե թե կա էլի, թե դեռ ոչ։ Դա պլանավորած չի եղել ընդհանրապես։ Ուղղակի փոքր հասակից շատ եմ սիրել խոսել, երկել, պատմել, ինչ որ նույնիսկ մայրս պատմում է, որ փոքր ժամանակ են մանկապարտեզի ժամանակվանից նույնիսկ բնավորություն եմ ունեցել, որ եթե Աստված չանի մեկը ինձ ասենք խնդրեր ասել, մի հատ բանաստեղծություն ասա, այն ինչ որ մանկապարտեզի ցանկը այն որ սա սովորել էի, պետքա ծերից ծեր պետքա արտասանեի, նոր թողնեի, բոլորը գնային։ David ջան, իսկ ինչ որ մի բան հիմա հիշում ես մանկապարտեզի, թե չէ։ Ոչ, շատ կարճ կոնկրետ, ոչ, ոչ, բայց դրա հետ մեկտեղ նաև նվագել ես, չէ՞, թե չեմ սխալվում։ Այո։ Ինչ գործի։ Դհոլ եմ նվագել։ Դհոլ։ Այո։ Իսկ ինչու դհոլի զարգացում տեղ չունեցա, որովհետև դհոլն է բավականին։ Դհոլը։ Դհկլը, դհկլը, դհկլը։ Ես ասեմ, դհոլը նվագել եմ ահագին երկար տարիներ, 20 տարի նվագել եմ, ես վերջերս եմ թողել դհոլը, մինչև 2016 թվականը նվագել եմ, 96 թվականից մինչև 2016 թվականը։ Դե պատճառներից մեկը եղել է, որ ժամանակի ընթացքում արդեն հոգնել էի այդ ձայների աղմուկից, չէ, ավելի շատ հոգնել էի երևի շաբաթ կիրակի օրերը տրամադրելուց, ես երևի մի քիչ կարող ենք մոտիկ ասենք սենց խոսենք, հա, ո՞նց արմարը ձեզ, ուզում եմ ձեզ էլ տեսնեմ, մենք կարող ենք թեքվել այսպես, կոմնակալություն եք անում բաստորեն, հա, ուրեմն մի խոսքով եկավ պահ, որ արդեն այդ վիկենդներին ուզում էի ավելի շատ անցկացնել տանը իմ ընտանիքի հետ, ու մի պահ էլ մահանա եղավ, որ ձեռքս միամիտ կոտրվեց ու էլ չշարունակեցի, մի խոսքով դադարեցի կոտրելիս, հետո այդ ամենը վերացավ, փաստորեն վերացավ, դհոլը մնաց կարևոր, այն որ ասում է դհոլը կա պահած տանը, այն որ ասում է ձեռքերդ կոտրեմ, տան հացը կտրեմ, այդ պահն է, բայց մեկ-մեկ չի լինում։ David, նշեմ, որ ուղիղ եթերում ենք Instagram-ում, Facebook-ում, YouTube-ում, RadioJunk.com-ում մեկնաբանություններ կան, Գանը Երևանից Գանեն ասում է, David-ին ջերմ ողջուններ, 1000 տարի է չենք տեսել իրեն։ Բարևներ, բարևներ։ Նաև Գիսոքի Սեջից ասում են բարի լույս բոլորիս, շատ սիրում ենք այսօրվա հյուրին, մենք էլ միանում ենք Գիսոքի Սեջի մեկնաբանությանը, նաև Արմեն, քեզ հուշում է Սոնան, որ հյուրից մի քիչ այն կողմ նստես, որ չվարակես։ Ես ոչ թե հիվանդ եմ, բարակովիչի ձա։ Չէ, Սոնա։ Ես չէի ասում, այո։ Սոնա ջան, իմ ձայնն է բազա, ոչ թե ես տվյալ պարագայում ինչ որ առողջական խնդիրներ ունեմ, այլ ուղղակի ձայնս ա նստել, որովհետև ինչ որ կան պատճառներ դրա համար, այսքան։ Ահա, երեք, երևում է երեք շատ։ Ու, հա, յա, յա, ջան։ Ութոր։ Ութոր, ութոր մոտավորապես։ Լավ, David ջան, մի հարցազրույցներից մեկում ես հիշում եմ ասացիր, որ դժբախտությունը, ուրեմն դժբախտությունը այլ առասարակ այն թերի բանը այն է, որ դու կարճ ասակես։ Կա այդ բան էլի, կա, դու շարունակվում է այդ բանը, քեզ վրա ազդում է դա, թե ոչ։ Միշտ։ Ինչու։ Դե, որովհետև այն որ բոլորի թևի տակից ես։ Ոչ բոլորի, ոչ բոլորի, դա։ Ոչ բոլորի։ Մեկ-մեկ ոտի տակից ինչ մարդ կանց։ Ոտի դա, որ վրայը ոտ քայլում ասում, վայ կները ստեղեր չենք նկատել բան։ Բայց չէ, դրա լավը նաև, որ ես կարող եմ ընդհանուր սենց ձերքերս
բարձրացնեմ միջև վերև ու սեղանի տակով վազելով անցնեմ։ Բայց հետաքրքիր չափման մի օրինակ, ես որպես այսպես տենդենց եմ նկատում առհասարակ, դա ստատիստիկան վկայում է, որ առհասարակ բոյով մարդիկ, բոյով եւ ցածրահասակներն են միշտ ինչ որ հաջողություններ ունենում առհասարակ այս ասպարեզում։ Դե լավա որ շատ արագ տարբերում են, կարողանում են ասել, շատ արագ են կարողանում ասեն ում մասին են ուզում խոսեմ։ Դե ասեն են ձեր թմի են կոլոտ տղեն էլի։ Դա կոլոտ։ Միանգամից աչքի են ընկնում։ Դա կամ կոլոտ կամ էլ ես մի հատ էլ բան։ Էսովա։ Ya. Մեզ մոտ գիտես զայներ են գալիս։ Մեզ մոտ զայներ են մեկ-մեկ գալիս, այստեղ գիտես ոնց է, այստեղ չգիտեմ որտեղից որ զայներ են գալիս։ Ես մի պահ հասկացա ոնց որ ֆիլմի մեջ մամաս էր ինձ կանչում։ Ահա։ Այ մոտավորապես այդպես։ Դա ջան, իսկ անցնենք մի քիչ առաջ, եթե չեմ սխալվում, երկու որդի ունես։ Այո։ Դա երեխաները, տղաները առասարակ քո ասպարեզի հետ արդեն ասենց, թե չես ուզում։ Չէ, այդպես բան չկա, որ չեմ ուզում, եթե իրանք իրանց կյանքում ընտրեն այդ ճանապարհը, ես հաստատ իրանց սուպորտ կանեմ։ Բայց օրինակ դες դու ասացիր, դու որ փոքր էիր, արդեն մանկապարտեզում այդ ամեն ինչ ունեիր, այնանք ունեն թե չէ։ Ունեն, ճիշտ ասած ունեն, ու ահագին արդեն մեր վիդեոները, որ YouTube-ային այդ Facebook-ային փոքրիկ դրվակները, որ մենք միշտ ունենում ենք հայերը versus ամերիկացիները, ահագին արդեն մոտ մի 6-7 վիդեոներ ունենք, որ անհատական, այսինքն 6-7 վիդեո երևի փոքր ունի, մի 6 հատ էլ մեծը ունի, որ ասենք երեխայի դերերա եղել, իրանք են խաղացել ու հանգիստ, հետարքիրը նաև որ իրանք հանգիստ են զգում ու շատ արագ ըմբռնում են, ինչ որ ուզեցել են, կարեցել են անել։ Բայց գիտես, հետաքրքիրն է, որ սովորաբար ընտանիքներում երեխաների մեջ միշտ, դե եթե երկու երեխա կամ 3, սովորաբար մեկն է, չէ՞ լինում այսպես, քո դեպքում փաստորեն երկուսն են։ Երկուսն էլ, հա, երկուսն էլ սիրում են, անում են, ճիշտ է, մեծս ավելի համարձակ է փոքրից, բայց երկուսի մոտ էլ նորմալ ստացվել է։ Իսկ երկուսից ով է ավելի շատ դհոլի կողմ գնում, թե փոքրը։ Մենք ո՞մա փոքրը դհոլը կլինի, մեծը դհոլը կխփի, մեծը արդեն դերասան։ Փոքրը կլինի դհոլը, մեծն էլ կնվագի փոքրից։ Շատ լավ։ Լավ, Մոշ ջան, Արտյոմ ջան, ես Դավիթ ջան, ստիպված պետք է այս բանը ձեզ հրաժեշտ տամ, թողնեմ մենակ։ Ահա։ Նախ ուզում եմ իմ կողմից եմ այս բանը ասում, որովհետև դուք շարունակելու եք զրույցը, ես շնորհակալություն եմ հայտնում առհասարակ այսօր, որ դու եկար այստեղ, եւ դեռ կշարունակենք իհարկե զրուցենք, խոսել, մի քիչ շատ չհասցրեցինք այսօր խոսել, բայց ամեն դեպքում այո, Մոսը եւ Արփին տեղը կհանեն ինձ թվում է։ Եվ իհարկե մի քիչ դիրքն էլ փոխի, վիզա չբռնեմ։ Արդեն ես ես կոմը պեջ։ Շատ լավ։ Շնորհակալ ենք Արմեն ջան, քեզ լավ օրվա շարունակություն ենք մաղթում ու ամեն կարևորը ձայնը տեղը գա։ Այո, ես դու մարդեմ վանքը։ Հետ բերեք ձայն Արմենի։ Մեզ հետ էր ամենախարիզմատիկ Արմեն Թադևոսյանը։ Արվեստագա։ Շնորհակալություն։ Ճանապարհում ենք իհարկե Արմենի համաձայն։ Շուտ կգաք։ Այո, լսում ենք հենց հիմա ռեինկարնացիա թարմ ծաղիկներ, ճանապարհում ենք Արմենին։ Welcome to the radio jam.